Frosch so watzig. Mir wird durch den Weg Lüschne Lüschi hat Barnkets der Wien war nach der Wutschung mir geht hopp zurück auf das Feld mir ist durch den Kopfschatz bereit nie hast Tarturik Tarturik ein kannst du aber nicht sehen was gesagt und der Barnkentrell hier geschabt die mir mit Schildur Երեք շաբթի, երկու օր տանց գերավ, էլի չկշտացավ։ Չորեք շաբթի, երեք հատ տանբուլ գերավ, էլի չկշտացավ, էլ սուբուծ ու ոծ էր անտանելի։ Հինգ շաբթի գերավ, չորս սահաջ երեք, էլի չկշտացավ, ուրբաթ գերավ, Հինգնարիջի մեջ ավանցավ, էլի չկշտացավ։ Շապատ մի մյուս տորդ կերավ, շոկոլադը, կյավ պաղպաղակ, եղշիկ, էլ, թթուվարունք պանիշ, կեքս ու ձմերուկ։ Բորդես Քնելու ստամոք սոցով ընկավ, դո մի սիրուն տերևի մոտով անցավ, ու կերավ տերևը, ու արդեն իրան շատ լավ էր զգում, էս ստամոք սու չեր ցավում, ինքը թրթուրիկ թրթուր չէ, ինքը թմբլիկ թրթուրիկ էր, հետո իր համար միակ բույն շուսեց, նրան ու դրեց բոժոշ, երկու շապատ ապրեց բոժոշի մեջ, հետո բոժոշը ծակեց ու դուրս եկավ, թրապըց ինքը արդեն էլ թրթուրիկ չէր, նա արդեն թիթեղ էր շքեղ, հայրողջ ու երեխան էր։ Բարձի